այն ինչ պատրաստելու ենք այսօր ամերիկյան խոհանոցից է։ Կոչվում է banana bread, այսինքն բանանով հաց, բայց իրենից ներկայացնում է շատ համեղ, շատ թեթև եւ այն առումով օգտակար, որ երբ որ չգիտենք թե բանանները, որոնք արդեն սևացել են, կորցրել են իրենց ապրանքային տեսքը, ինչ անել, փրկող, ուղակի փրկող մի կեքս, թխվածք։ Ինչ է մեզ պետք այս թխվածքի համար։ Մեզ հարկավոր է բանան 2-ից 3 հատ, եթե 3 հատ եք վերցնում, ուրեմն 3 հատ հավքիթ, եթե 2 հատ, ուրեմն 2 հատ հավքիթ։ Բանանը կարող է լինել լրիվ սևացած, ապրանքային տեսքից ընկած, որքան հասած, այնքան լավ։ Այնուհետև, ինչպես արդեն նշեցի, պետք է մեզ հավքիթ, ձու, շաքարավազ, շատ քիչ, որովհետև բանանը ինքը շատ քաղցր է, քաղցրությունը տալու է, 1 պտղուց աղ, 1 թեյի գդալ սոդա, կարակ կամ հալածյուղ, ես հալածյուղ եմ վերցնում այս դեպքում, մոտավորապես 1 բաժակ ալյուր, ալյուրը կլցնենք, ընթացքում կտեսնենք որքան է մեզ պետք։ Ես այս խմորեղենին միշտ ավելացնում եմ նաև այսպես շաքարած ընկուզեղեն, կամ ինքս եմ շաքարում, կամ գնում եմ, այս անգամ գետնանուշ է, սակայն ամենահամովը լինում է պնդուկով, բայց կարող եք վերցնել ցանկացածը։ Եվ այսպիսի մի ֆիշկա ունի այս խմորեղենը, եթե անում եք յուրահատուկ համեստանում, 1 ճաշի գդալ դեմերերա շաքարավազին, շականակագույն եղեգնաշաքարին, ավելացնում եք 1 այսպիսի փոքր կտոր կոճապղպեղի քերուկի հյութը, բայց դա վերջում։ Սկսում ենք բանանից, բանանը տեսնում եք ինչքան սև է, սակայն մեջը շատ հասած եւ շատ քաղցր, որքան հասնում է այնքան քաղցրանում է եւ շատ քաղցր բանան է։ Երբ մի փոքր տրորվում է բանանը, ավելացնում ենք հավկիտները, բնականաբար նախապես լվանում ենք, նոր ենք ավելացնում։ Ավելացնում ենք մոտավորապես 4 ճաշի գդալ հալածյուղ, կամ եթե կարակ եք վերցնում, փափուկ կարակ, այդ դեպքում 100 գրամ։ Հեղուկ բաղադրիչներից վերջացրեցինք, անցնենք 4-ին։ Նախ աղանք մեր ընկույզը։ Աղաց դարձավ ալյուրի պես, ելացնում լավ հարում ենք, որպիսի դառնա միատար զանգված, հետո նոր կավելացնենք ընկույզը և ալյուրը։ Ալյուրը մոտավորապես 1 բաժակ է պետք, բայց ընթացքում կսկանք, առայժմ վծրել եմ 3 քարոտ բաժակ։ Չմոռանանք 1 պտղուց աղը և 1 թեյի գդալ չափ կամ նույնիսկ մի փոքր քիչ սոդան։ Իդեպ, եթե հալածյուղ եք անում, ինչպես ես եմ արել, կարող եք աղ չավելացնել, որովհետև յուղի մեջ աղը արդեն կա։ Հաջորդ 1 քարոտ ալյուրն էլ ավելացնենք։ Եթե ուզում եք, կարող եք մի քանի կաթիլ վանիլի էսենցիայի ավելացնել, վանիլի էքստրակտ ավելացնել, ինձ դուր է գալիս վանիլի բույրը թխվածքների մեջ, դրա համար ավելացնում եմ, եթե չէ, բանանի բույրը ինքնին բավական է։ Ահա այսպիսի բիսկվիտի մածուկության, թխվասերի մածուկության խմոր է դառնում։ Բանանահացը թխելու համար վերցնում ենք կեքսերի, խոշոր կեքսերի համար նախատեսված այսպիսի ուղանկյուն տարա, կարող եք վերցնել ապակյա, կարող եք վերցնել այսպիսի մետաղական և այլն, և մեզ անպայման պետք է ուրեմն յուղացող։ Խմորը զգուշությամբ լցնում ենք, դնելու ենք ջեռոցը 190 աստիճան, արդեն նախապես տաքացած ջեռոցը, սկզբում 15 րոպե, որից հետո
վրայի շերտը կավելացնենք, ինչպես արդեն ասացի, կոճապղպեղի իմբիրի հյութը շաքարավազով, եւ հետո կեփվի եւս մոտավորապես 20-25 րոպե, արդեն ընթացքում կտեսնենք պատրաստվածության աստիճանը։ Կոճապղպեղի հյութը ստանալու համար մեզ պետք է մի փոքր թանձիվ, կարող եք նաև մետաղական ցանց վերցնել, բայց թանձիվով ինձ թվում է ավելի հարմար է։ Հենց թանձիվի մեջ քերում ենք, կարող եք նույնիսկ չկլպել, որովհետև միևնույն է չի անցնելու, մեզ պետք է միայն հյութը։ Քերում ենք մեր կոճապղպեղը, քերելուց հետո այսպես քամում ենք մեր կոճապղպեղի հյութը, այս մեզ պետք է 1 ճաշի գթալի չափ, որքան եղավ, եղավ, ահա, ուղիղ 1 ճաշի գթալ կարծում եմ հենց կոճապղպեղն է։ Եթե հանկարծ ինչ-որ օր չեք ունենա կոճապղպեղ, հատուկ դրա համար պետք չէ խանութ գնալ, կարող եք կիտրոնի հյութ անել, բայց ասեմ ձեզ, որ հենց կոճապղպեղի հյութն է յուրահատուկ համուհոտ տալիս։ Վրան լցնում ենք մեր շաքարավազը եւ խառնում ենք։ Պարտադիր չէ ամբողջությամբ հալվի, այսպես հատիկները որ մնան, ոչինչ։ Ըստ էության այստեղ ընդհանուր հաշվարկով մոտավորապես մի ճաշի գթալ հեղուկ է, հենց այսքանն էլ բավական է։ 15 րոպեից լցնելու ենք մեր թխվածքի վրա։ Հանում ենք, արդեն լավ եփվել է, մոտավորապես 40 րոպե տևեց, եւ թողնում ենք սառչի, որից հետո փաթաթելու ենք պոլիեթիլենային թավանթի մեջ եւ պահենք։ Պահած վիճակում կարող է սառնարանում մնալ առնվազն 1 շաբաթ, կարող եք նաեւ դնել սառցախցիկ, մոտավորապես 1 ամիս 2 ամիս կարող է մնալ։ Այսպես փաթաթում ենք թավանթով և պահում ենք սառնարանում, նույնիսկ սառցախցիկում կարող եք պահել բավականին երկար ժամանակով։